Ուրեմն ուրբաթօր մենք եղել ենք այնտեղ եւ արկային մի շարք լուծելի խնդիրներ, օրինակ տեսեք, ռոռոկման համակարգը անցկացրած է, բայց պետք է նաեւ անցկացվի, հիմա պետք է կատարվեն հողային աշխատանքներ եւ մաքրման աշխատանքներ։ Այդ դեպքում երբ որ տեխնիկան մտնի, կարող է եւ ռոռոկման համակարգը վնասվի։ Բացի այդ, ռոռոկման համակարգը երբ որ անցկացրել են, դեռ չի ստացվել, որպեսզի փորձարկենք, այսինքն կարող է եւ չի բացառվում, որ երբ որ ջուր լինի, ռոռոկման համակարգի ինչ որ հատվածներ չաշխատեն։ Չէ, ես ես վստահեցնում կաշխատեն, դենց մեծ նապորով ջուր է գալի, պարոն Հակոբյան ջան, դա խնդիր չի, առաջ խնդիրը երևի ձեր ներկայացրածնա, որ բանը, եթե պետք է, ուրեմն պետք է դա խապամոնտաժվի, իրան զոդենք երկաթե խողովակներն էլ, տեղափոխենք, աշխատենք, նորից բանանենք։ Դե կարծեմ նախագծի հետ կապված էլ խնդիրներ կա ձեր կազմակերպության երբությունը, երբ որ այդ ռոռոկման ցանցը քաշում էին, առարկություններ ուներ տարբեր, եթե չեմ սխալվում, էլի։ Պարոն քաղաքապետ, տեսեք, նախագծի հետ կապված դա կարծում եմ, որ ամբողջությամբ ենթակայ փոփոխման։ Ես ճիշտ ասած, եւ քանի որ ունենք ֆինանսական խնդիրներ, մեր հողակում ընդհանուր առմամբ դուք քանի որ համակարգել եք, դուք շատ լավ դիրապետում եք, որ գործունի ֆինանսական տենց պղպջակ, այսինքն թվում է թե հարցերը լուծված է, բայց եթե մոտենում ենք, դա այդպես չի։ Բան Հակոբյան ջան, եկեք մի գլոբալ բան չանենք, ինձ կոնկրետ հարց են քննարկում, ծիծառնակաբերդի 8.5 հեկտար, ինձ ասեք ինչ է հարկավոր քաղաքապետարանի կողմից, ինչ խնդիր կա, որպեսզի սկսեք աշխատել, որպեսզի գարնանը ունենանք ծառատունկ։ Ես ճիշտ ասում եի, որպեսզի ձեր մոտ խորհրդակցություն անցկացնեմ։ Չէ, եկեք այդ խորհրդակցությունները բանը, այլ եթե ժամերա տևում, բան, այ հիմա այդ լավ խորհրդակցություն տեղա էլի։ Մեր ամենամեծ խնդիրը ստեղ ֆինանսական խնդիրն է, եթե ֆինանսը են ինչ ենք անում, ինչ է պետք անել, մրցույթ պետք է կազմակերպեք, չէ՞, դուք այդ մրցույթը դրել եք արդեն, տեխնիկա ձեր։ Այ, տեսեք, տնկանյութի հետ կապված ամբողջությամբ պատրաստ է, ես ուզում էի հասկանալ ընդհանուր առմամբ ֆինանսական հարցը մեր տնկանյութը, ինձ ֆուտբոլի ֆեդերացիան հանդիպում ունեի ուրիշ հարցով, իրենք ասացին, որ կաջակցեն, որ ամբողջ տնկանյութը իրենք կտրամադրեն, բացի տնկանյութից, հողի, խողովակի պլանիրովկա, ասած դրա այդ աշխատանքները իրականացնելու համար ինչա պետք քաղաքապետարանից, որպեսզի աջակցի հողակին այդ խնդիրը լուծեն։ Մեզ պետքա մոտավոր, շատ մոտավոր, նույնիսկ այդքան էլ չէ, բայց ընդհանուր չեմ կարող ճշգրիտ ասել, 1500 խորանարդ հող, որովհետև մենք պետք է այնտեղ սարքենք բնաբաժակներ, եւ բնաբաժակները սարքելու համար պետք է մոտավորապես մետրը մետրի վրա փորվի, որպեսզի հետագայում խնդիրներ չառաջանա, եթե 10-ը Բան Հակոբյան ջան, հողը պայմանական եղավ հիմա։ Հող եղավ, խնդիր չկա։ Հող եղավ, գումար էլ պլանիրովկա է, պետք չի էլ հողակե պետք չի։ Չէ, եթե հող եղավ, բնաբաժակներ ենք փորում, այնտեղ թեթի բաժակ։ Այդ սա հասկացանք, ինձ ուրիշ բան, ասում եք պլանիրովկա, պլանիրովկայի համար ի՞նչ է պետք, Բան Հակոբյան։ Ճիշտ տեխնիկայա պետք, չէ՞, ունեք այդ տեխնիկան։ Ունենք, բայց այդ պլանիրովկայի հետ կապված դա այն ինչը, որ ասել են, ճիշտ ասած ես կանչել եմ փորձագետներ եւ պլանիրովկայի կարիք այդքան չի տեսնում, այսինքն հարթեցում, որ գնա ամբողջ մակերեսով, դրա կարիքը չկա, եթե մենք այդտեղ ընդհանրապես պատրաստում ենք անտառ սարքել։ Պարոն Հակոբյան ջան, այսքը ստացվում է, որ հիմա մենք քննարկում ենք մի հատ բան, որ երկու շաբաթ է, մենք բան իմ հետ պետք չի առանձին խորհրդակցություն անենք, բան, ուրեմն այնս տեղեկատվությունը գրեք, որ հերթական քայլեր, էսա պետք անել, էսա պետք անել, էսա պետք անել, սրա մասով մենք հարել ենք, ստեղ չունենք, խնդրում ենք ձեր աջակցությունը, բան, այնտենց ինֆորմացիա տան։ Լավ, բայց ուղղակի ես միայն մեր խնդիրը ֆինանսական միջոցն է։ Չէ, այդ բոլոր տեղերն է ֆինանսական, բայց ես վստահեցնում եմ, որ հիմա ֆինանսականով մետրոպոլիտենին 5 միլիարդ է տանք, մետրոպոլիտենը ոչ հիմա չի կարանալու անի։ Մենակ ֆինանսը չի, ես ձեզ վստահեցնում եմ, մենք կարողությունների լուրջ խնդիր ունենք, դա մեր երկրորդ շաբաթն է, ոչ երկրորդ շաբաթը հիմա ենք քննարկում, ես տարիուկես այդ 8.5 հեկտարն ենք քննարկում, ու փողը չի ստեղ խնդիրը։ Դուք մնացած բոլոր ձեր գործառույթները գրեք, ասեք սրա մասով ֆինանսներ չունենք, խնդրում եմ աջակցել, մենք եկ մտածենք պարոն Հովանսյանի հետ, դենանք այդ ֆինանսական միջոցները, որտեղ ենք հայտարարում, ձեզ տրամադրենք, որ իրականացնենք։
Հիմա փողը եղավ, ինչ որ բան պետք է անեք, չէ՞, մրցույթ պետք է դնեք, ես պետք է անեք, այն պետք է անեք, այն պետք է անեք, այդ դրանք կարող են նույնիսկ 15-6-ով մրցույթ դնենք։ Անգերկուն մի հատ առաջարկ ներկայացնեք, թե որ քայլերը պետք է իրականացնի, որ այնտեղ մենք գարնանը ունենանք ծառատունկ, ինչ մրցույթներ պետք է կատարվի, որ մասը դուք հողակի բյուջեի կամ հողակի ռեսուրսների հաշվին եք կարողանում իրականացնել, որ մասով կա քաղաքապետարանի աջակցությունը հողակին, որ այնտեղ ծառատունկ անենք։ Լավ, այսօր կուղարկենք։ Շատ բարի, անցնենք առաջ։